Partner Cast, nem Rückenring Mass in Nordorient gegen Madrid, ne, aber dann gerade wurde ich mal mal. Wir haben gerade mal gehört, zum Tag zum Beispiel, dass ich dann Orient in Nordbahn, den Gast mal gibt es dann gar nicht, und zum Hammer hat das kann es nicht. Gehört zum Tag zum, wir haben die Wörter mit Kunden, Karten, Roroschaki, Popofunktionär, Rückenring Mass in Nordorient, kommen. Ich denke, wenn man schon tun war, ja, das ist Orient, und dann hätte schon Arak, սկսվում այդ օրենքը փոխվել եւ արդեն առաջի փոփոխությունները կան, որոնք այս տարվա փետրվարից են մտել ուժի մեջ, դրա մասին էլ կխոսենք եւ իմ խոսքիս ընթացքում ցանկացած բայի դուք կարող եք ձեր հարցերը ուղղել կամ ձեր կարծիքները կարող եք սփորձել նաեւ ինտերակտիվ եւ անհամբով ուրեմն մեր այսօրվա քննարկումը կազմակերպել նման հեքենդերի մասին օրենքը ինքը երկար քննարկումների միջով անցել եղել են տարբեր ձևաչափերով քննարկումներ, տարբեր կարծիքներ, դժվարություններ եւ այլ եւ արդյունքում մենք ունենք այն օրենքը, որը կա եւ նաեւ նախատեսված է, որ այն հասարակական կազմակերպությունները, որոնք ուզում են շարունակել իրենց գործունեությունը, նրանք պետք է իրենց կանոնադրությունները համապատասխանեցնեն նոր օրենքի պահանջների։ Եվ մի շարք առանցքային կարևոր փոփոխություններ են եղել նոր օրենքով, թե ձեռնարկատիրական գործունեության հետ կապված, թե կամավորների աշխատանքի հետ կապված, թե մարմինների լիազորությունների ձևավորման կարգի գործառույթների հետ կապված, եւ երևի թե չկա այդպիսի կանոնադրություն, որ նախկին օրենքի, հա, հիման վրա ձևավորված, որը ինչ որ գոնե 1-2 կետերով չհակասի նոր օրենքին։ Եվ նաեւ սկզբունքների հետ կապված, ասեմ, որ ուրեմն կա հաստատված կառավարության կողմից նմուշային տարբերակ, կանոնադրության տիպային օրինակ, որը կարելի է իհարկե հիմք ընդունել նոր խմբագրության կանոնադրությունը կազմելու համար։ Շատ բաներ կան, որոնք ուղղակի երբ մենք կազմում ենք կանոնադրությունը, մենք կարող ենք պարզապես copy-paste-ով օրենքից անցկացնել կանոնադրության մեջ, մասնավորապես օրինակ սկզբունքները կազմակերպության գործունեության, մարմինների գործառույթները եւ այլն։ Դուք կարող եք ձեր կազմակերպության առանձնահատկություններից ելնելով ինչ որ բաներ ավելացնել, բայց այն ինչ որ օրենքով նախատեսված է որպես պարտադիր կետեր, դրանք անպայման պետք է հարտացված լինեն։ Եթե մենք սկսենք ուրեմն սահմանումից հասարակական կազմակերպությունների, ապա օրենքը ասում է, որ հասարակական կազմակերպությունը դա ՀՀ քաղաքացիների, օտարերկրյա պետությունների քաղաքացիների, քաղաքացիություն չունեցող անձանց եւ կամ իրավաբանական անձանց հասարակական միավորում է, որը ունի ոչ առևտրային կազմակերպության կարգավիճակ։ Այսինքն այս նույն սահմանումը ՀԿ-ի դուք կարող եք առանց երկմտելու տեղադրեք, ասենք օրենքից, հա, ձեր կանոնադրության մեջ, եւ եթե մենք անդրադառնանք այս սահմանմանը, ապա մենք կտեսնենք, որ ոչ միայն քաղաքացիները, այլ նաեւ օտարերկրացիները եւ քաղաքացիություն չունեցող անձին, ինչպես նաեւ իրավաբանական անձին, կարող են ուրեմն հանդես գալ մեր կազմակերպությունում, օրենքը դա թույլ է տալիս։ Ուրեմն ինչ վերաբերվում է անդամությանը, ապա կարող է երկու ռեժիմ լինել։ Մեկը դա սահմանափակ անդամակցության վեր, երբ որ կոնկրետ, ասենք, դուք ունեք ինչ-որ շրջանակ, կոնկրետ թիվ ինչ-որ մարդկանց, ովքեր կարող են անդամակցել ձեր կազմակերպությանը, այս պարագայում, եթե դուք էսթետիկ կազմակերպություն եք, դուք կանոնադրությունում պետք է հստակ ֆիքսեք, թե ով կարող է ձեր կազմակերպությանը անդամակցել, անկամ մենք ունեցել ենք դեպք, երբ որ կազմակերպությունից մեկը դրել է, որ 30 հոգի կարող է լինել իրենց անդամների թիվը։ Եթե սահմանափակում չկա, ապա այդ առումով որևէ բան պետք չէ նշել, ուղղակի օրենքը նախատեսում է անպայման, որ պետք է մանրամասը կանոնադրությամբ նախատեսվի անդամների ընտրության կարգը, իրենց իրավունքները, պարտականությունները, եւ եթե դուք ձեր կազմակերպության առանձնահատկություններից ելնելով ուզում եք ունենալ անչափահաս անդամներ, ապա դուք պետք է իրենց իրավունքները եւ պարտականությունները առանձնահատկությունները կանոնադրությամբ ամրագրեք, ասենք մի քանի կետով,
վերապահեք իրենց ինչ որ առանձնահատուկ իրավունքներ եւ պարտականություններ։ Արտիկլը 2 անց ֆիզիկական եւ կամ իրավաբանական անձինք կարող են հիմնադրել կազմակերպությունը եւ հիմնադիր ժողովի որոշման, այսինքն արձանագրություն պետք է կազմվի, քիչ հետո նաեւ արձանագրության կապուսված կեսպես ասած մենք կքննարկենք։ Ուրեմն հիմնադիր ժողովը ընդգրկում է որոշում կազմակերպության հիմնադրման մասին միաձայն, հաստատում է կազմակերպության կանոնադրությունը մասնակիցների ձայների 2/3-ով, ձայների պարզ մեծամասնությամբ ընդրում նշանակում է այն անձին կամ անձանց կանոն ժամանակավոր պաշտոնակատարներին, որոնք իրավասուն առանց լիազորագրի ներկայացնելու կազմակերպությունը, ձայների պարզ մեծամասնությամբ կազմավորում ընդրում է կազմակերպության կանոնադրությամբ նախատեսած մայրիկներ։ Ինչ վերաբերում է արձանագրության, ապա նրանում պետք է նշվի ժողովի գումարման կամ կազմակերպման օրը եւ վայրը, ասենք օրինակ քաղաք երբերում գրում Երևան, այսինչ ամսաթի, ժողովին մասնակցելու իրավունք ունեցող եւ մասնակցած անձանց անունները, ազգանունները, եթե 10 հոգուց պակաս է մասնակիցների թիվը, եթե 10 հոգուց ավել է, անունները պետք չի նշել, ուղղակի դուք քանակը նշեք, օրինակ մասնակցել է 17 հոգի, բայց անպայման բոլոր դեպքերում պետք է նաեւ լինի նիստը նախագահող եւ քարտուղար ընդդրված ժողովի կողմից, պարտադիր չի որ նախագահողը լինի կազմակերպության ղեկավարը, եւ դուք ուղղակի պետք է նշեք որպես նախագահող նիստի եւ քարտուղար ընդդրվեցին այսինչ անձին, որոնք պարտադիր պետք է բոլոր դեպքերում լինի դա 10-ից պակաս թե 10-ից ավել, այդ երկու հոգին են վերջում ստորագրում արձանագրությունը։ Պետական դասընթացեր, քանի որ օրենքներ կան, որոնք որ փոխվել էին ու տեղակ չենք այդ օրենքների մասին, թեկուզ վալանտյորների հետ կապված, քանի որ մենք այլ ոճով էինք աշխատում վալանտյորների հետ, հիմա ըստ փոփոխությունների շնորհակալություն ձեր կազմակերպությանը, որ մեզ իրազեկեցիք։ Շատ օգտակար էր եւ արդյունավետ էր այն առումով, որ առանձնացել էր այն առանցքային փոփոխությունները, որ կատարվել է ՀԿ դաշտում, եւ մեր ուշադրությունը դրածիչ ուղեց այդ ուղղությամբ, որպես ուշադրություն դարձնենք այդ փոփոխություններին, ուսումնասիրենք եւ համապատասխանաբար ուշադիր լինենք այդ փոփոխություններին։ Այս առումով շնորհակալ ենք ինձ համար, որ կոնկրետ շատ կարևոր է, որ իմացանք կամավորների մասին կատարված այն փոփոխությունները, որովհետև մենք ունենում ենք կամավորներ հաճախ, եւ հիմա ուշադիր կլինենք, որպեսզի այդ կամավորների հետ կապված անպայման ունենանք պայմանագիր։ Իհարկե լավ կլինեն, որպեսզի այդ պայմանագրի նմուշներ ունենան եւ ստեղվեր կամ դասընթացի նյութերը համառոտ կերպով ինչ նույնպես տրվեր, որպեսզի մնայուն լինեն եւ անհրաժեշտության դեպքում կարողանային կոնկրետ հատուկ այդ կետերի վրա ուշադրություն դարձնել եւ չմոռանալ, որովհետեւ կուրսնայության մեջ դու անթակ մոռանում ես եւ այլն, այս առումով կարելի է այդ բաց լրացնել։ Անպայման կրկին կմասնակցեն, քանի որ ամեն անգամ չէ։